Ես 22 տարի առաջ եկած էի Բեյրութ, այն օրերն էին, երբ գդոն վեր Եղիշի Չարենցի ծննդյան 100-ամյակը, այդ արդիվ մենք երկչախումբով եկանք, մի քանի օր միայն մնացի Բեյրութ, համերգ եղավ և մենք վերադարձանք. Երբ որ 80 գլաս երբ եկը մտածես, որ մեմնալ երթան ինչ կլաչըլար, երթանք նորեն տեսնեմ այդ մանկության պուրմունքներ, ծայներ, բատկերներ, ծովը և ահավասիք վեապարը պարավորապես ուրախացրեց իր հրավերով, ես ամնչապես ոտկի էլա, բայց քանի որ դարվա ընթացքին ահակին խոստներ ունեմ երթալու ճամփորդության, մենք պայմանավորվեցինք, որ այս շրջանը լավագույնն է թերևս, և այդպես էլ եղավ, շատ հեշտությամբ եղավ կազմակերպական գործը, շատ համագրեցի վեապարը, ես իրեն գիտեի, բնական է համագրեցի, բայց այդ չէ, երբ որ գիտես հեռադեսի լեն, երբ որ գիտես տարածության վրա և երբ գիտես զուտ անձնական զրույցի մեջ իր նկարակիրը, շատ գեղեցիկ, շատ թանկ ինձ համար, ես պիտի դանեմ եղբոր մի տեսակ հանտեպ ունեցած սկացողություններ ես իրմ է, իրապես առաջնորդ, իրապես լայն նախող, իրապես ազականները ավելորդ են բնական է, բայց մեծ ուրախություն ունեմ հիմա մոտիգեն գիտնալու վիապարը։ Մեծ ուրախություններ ինձ համար երկու լավ բարեկամներս ճանաչելու, հայր Պետրոսը և հայր Հովագիմը, անչափ օգտակար եղան ինձ այս աստիճանի, ես ճիշտ որ ասեմ մշտապես ունեմ հուսալիության բագաս, միշտ ունեմ, մանավանդ այն պանից դո երբ կինս մահացավ 15 տարի առաջ և մենակ կապրիմ, այդ պահանչը երբեմն ավելի սուր գլա, այստեղ պատցարցակապես մեկ պարգյան անգամ չունեցա այդ բագասը հուսալիության իմ նոր բարեկամների, իմ շատ սիրելի հոգևոր հայրերի շնորհիվ, այո, որի համար անչափ շնորհակալ եմ, շատ բուրն է իմ այս ընթացքը, որով անցա, բուրն է, որական մի քանի դիրատարծություն, հանդիպում, խոսկուզրույց, ուրախություն և այլը, ես դեր չեմ հասցուցած ամպոպել այս ամբողջ մտգիս մեջ տասավորել կամ ամբողջությամ դիրաբետել եղածին, բայց այդ որ ժամանակն ալբուկա, հիմա գիտեմ, որ եղավ այն ինչ, որ գուզեի որըլար և եղավ շատ ավելիով, որի մասին պատկերացում, չուն էի ճիշտ որ ասեմ, տեսա, որ Սփյուռքի մեջ կամ այս հատվածը, որ ամենակարևոր Սփյուռքն է ինձ համար ամբողջ աշխարհի, ինձ լավ գիտեն այս հայահոց քաղաքը իր ավանդական արժեքներով, հսկայական գուտակումներով, որ ցավոք սրտի կլսեմ, որ հիմա կնվազին, բայց քաղաք մուր այսքան հայկական դպրոց, մամուլ, ագումբ, եկեղեցի, հասարակական կյանք, հենտանալու ասիկա, շատ քիչ երգիր կա, որ մեզ է այսքան դեղ պացած է, այս շատ թանգ է և այս պայմաններում դեսա, որ ես այստեղ եմ, ծովով ներգա եմ, գիտեին իմ երաշունը, վիլմերը և այլը, շուպումները եղան շատ տակ, Վերին Ասյանի տակ, ինչպես կրնա այս Բեյրության հայը տակ, եթե ինքը մերժեց և կասկածով մոտեցավ, հայերը ալ, բոլորը հայերը այդպես են, կիչ մի եթե կասկած եղավ և գնեն և կսկած, որ գետը գա թեթևագի կասկածի, իսկ Բեյրութը շատ ավելի, դրանով ավելիով է, որտև այստեղ առասարակ ընդգծված
Անհատա կարնությունների ու քաղաք է, հայության միջավայրը։ Ինչև է, ես ինձ լավ զգացի այստեղ, մշտապես հոգածության դակ, ուրախության մեջ, այդպես, քիչ քնացա, բավական էր այնքան, բայց ինչքան որ եղավ, այո, գիրք վերաձեի հետս կարդալու, կարծեցի պիտի կարողանամ գիրք կարդալ, նույնիսկ նոտայի ընդուղթ կուզեի որ հետս բերել, մտածեցի թերևս պետք լավ աշխատելու համար, ինչ լավ էր որ թուղթը չբերի նոտայի, բայց գիրքը բերի, մի քանի էջ միայն հասցի կարդալ, ժամանակները անվերջ ավելի պահանջվող հարաբերությունների մեջ էի, այսքան վաղը գերթամ վաղը և ուրեմն մինչև այստեղ կալս դեղյակ էի, որ ամսու 19-ին Երեգոյան Կոմիտաս կամերային երաշանդանը Արթուր Ավանեսովի իմ շատ սիրելի երիտասարդ բարեկամի հեղինակային համերգ պիտի լա երգչախմբային գործեր, ես խմբի ղեկավարին ամսու 11-ին խնդրեցի, ասի չի պիտի հասցնեմ մինչև համերգ ձեր վերջին փորձերը լսել, բայց պիտի ուզեմ փորձը լսել. Սոնա Հովանեսյանը խմբավարը, Հովեր երգչախմբի ղեկավարը, լավ բարեկամս է, իրեն շատ կսիրեմ, ներկայիս կոնսերվատորիայի ռեկտորն է, ամբողջ համերգային ծրագիրը ինձ ներկայացուց երգեցին, ուրախ եմ, նույնիսկ որոշ կտորներ մի քանի անգամ, որտեղ հարցեր ունեցա. Ուրեմն վաղը Երեգոյան համերգին գերտամ, Արթուրին համերգը ինձ համար ուրախություն է, շատ տաղանդավոր երդասարդ է, երբեմն կհարցնեն, կա արդյոք նոր սերունդ, նոր անուն և այլն և այլն, առաջին անունը, որ գուտամ, Արթուր Ավանեսովի անունն է, Ղարաբաղից է, Բաքուիով անցած և հիմա բարձր ինտելեկտուալ գոյություն է տղան, սովետական իրականություն չտեսած, այդ վրան դժվարությունները չսկացած, նաև լեզուներ կդիրաբետ է բաց է աշխարի հետ, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ռուսերեն և ընդդիր հայերեն գիտե հանդերց, այսպես, ես առասարակ որ գխոսի սպան գնեն, հարցազրույց գուզեն ինձ մեն, խուսապիմ, որովհետև այսպես երկար կխոսի։ Եվ որ այսիկա թուղթին կհանցնեն, կտեսնեն, կարևորը անգարևորը չես գիտեր, չէ դարպերած բաներ գսեն, որ դրա համար միշտ կաշխատիմ հարցերը տվեք գսեմ, ես Գերունին Բորին կթելադրեմ, ինքը կգքրե, դո կմաքրեմ 3-4 անգամ, միչե վերջ ես կաշխատիմ իմ միտքս դեղ հասցնել, բացի դրանից ժողովուրդ, չեմ հավատում պանավոր խոսքի կրի առնված տեսակին և կրավոր խոսքի դարպերությանը, ես եթե մեկը պետի խոսի ամեն ինչ պետք է հավասարաչապ կրավոր և պանավոր լա, բայց Հայաստանի մեջ հիմա եղեր կրավորը մեկ բան է և պանավորը ուրիշ բան է, այստեղ պնդիություններ ինչ ասես կարող ես կեզ տուլ դալ պանավորի մեջ եղեր, չեմ ընդունում, ինձ համար չեղավ այդ բանը, այսքան։ Բարո Մանսուրյան, ես Արաս Քոջայանն եմ, Գաթողիկոսարանի բաշտոնատեր Թասկեն, շնորհակալ ենք ձեր այս առաջին ձեր խոսակցությամբ, հետաքրական ձևով ձեր դպավորությունները ամփոփեցիք, բայց կուզեմ անդրադառնաք Գաթողիկոսարան ձեր գեցության ընթացքին ձեր ապրումներուն մասին, երկու հանքրվաններու կամ երկու գայաններու վրա կենտրոնանալով։ Առաջինը այն իրաղության, որ մայրավանք մնացիք, Անտելյասի մայրավանք, նկատի առնելով, որ 30-ական թվականներուն հոս որբանոց եղած էր և ձեր մայրը իր մանկությունը հոս անցուցած էր։ Եվ երկրորդ հանքրվանը ձեր այցելություններեն ժիբելի թրշնոց փույնի ձեր այցելությունը, ուր ձեր հայրը իր մանկությունը հոն անցուցած էր։ Երկու տեղներ շատ խորապես հուզված էի անշուշտ, մամայիս պատմությունները շատ ավելի կենթանի են իմ շողության մեջ, հորս պատմությունները նույնպես, երկուստել այդ ճանապարհով անցած,
Այստեղ մի ուրիշ բան կա, ոչ միայն մայրս է, նաև Գիլիկյան է, մեր հիմա քիրքը, որ բերած է Գարթամսի, իսպանյան է Կոստանզայրյանին, որտեղ խոսվի Գիլիկյան թագավորության անգումը, Լևոնին Իսպանիա երթալը, այս բաները հետաքրքիր են, ապրումներս այդ շրջանի հետ են. Ես այստեղ եղած եմ մինչև Հայաստան երթալս, գուկայինք ընտանիքով, բաբան, մաման և բզդիկներս, հետերին ծմերուկ կպերեինք, այստեղ մաղ չուր կար արու և քաղաքեն հեռու էր այս տարածքը, հիմա հետ կանգամ չի գա դրա, հետ կանգամ չի գա, ուրիշ տեղն է, ամբողջությամբ կայացած իր բոլոր մանրամասերով, շատ գեղեցիկ, այդ գիտեք, երբ եմ ընկպատահի հայերեն պարջե, բայց պիտի կործածեմ, գիգանտոմանյա, մեծա ծավալային չապերու նախասիրություն, չի գարացիք, ամպողջը և մեծ է, և հասանելի է մեգիմը, այս ամպողջ տարածքը, այսիկա իմ պատկերացմամբ ճիշտ հայի գեղոցում խորուրդն է, երբ ես կհամմատեմ Հրիպսիմե բանքը և Քյոլնի մայր դաճարը ասենք, Քյոլնի դաճարը կմտնաս ահավոր տարածություններ են և ուր է այստեղ քո դեղը, որտեղ ես դու այս սկացողությունը այնքան մեծ է ներսը, չես գտնար, երբ կմտնաս Հրիպսիմե, ամիջապես թե այս մեծագերտ շինության մեջ ես, և թե հստակորեն դու գիտես, որ այս դու ներկա ես այստեղ, մեգի այս սկացողությունը, մեգի եկեղեցում, շատ կարևոր է, անշուշտ համայքը իր դեղը, բայց ես ներկա եմ և ես կապ ունեմ բարձրյալի հետ, այս կետը մեր չապերին շատ բնորոշ է եկեղեցում, այստեղ ամբողջի մեջ է այդ սկացողությունը, այս կուզեմ ցեզի փոխանցել, և մայր դաճարը, և երկու կողմը եղած անցյալ և դեպի աբական այդ խորհրդանիշերու կառույցը, և մնացած վեհապարին աթորանիստը դպավորիչ են չափազանց, հատկապես այս չափերի տեսակետից, և մեծ, և մեկին համար, ես կհավատամ, որ երբ որ Չարյանցը կսե, ես իմ անուշ Հայաստանի, ես ով կսկսի, ասի տիպիկ հայկական մտածողության արդահայտություն է։ Այո, մենք եսերի հանրություն ենք, մեր հարսությունան այդ է։ Եվ երբ որ կացիկ թրչնած պույն, ճիշտ որ ասեմ, խանքարվեցի հոգեպես, որդև շատ զգայուն միջակ էր այնդեղ, և մանաման թանգարանը, այդ տվյալները, այդ պաստական նյութերը, ամպոշտ առածքը, բայց հետո և գնացինք երեխաների հետ, ճաշեցինք բզդիկներուն հետ, այնքան հաջելի էր, դղայիմը շատ սիրեցի, կատակներերի, ինքը սորվեցավ իմ կատակներս, մենք բաժնվեցանք ընդհանուր կատակի դեր, ինքը իմ կատակներս գիտի, և ամջապես սորվեցավ, ինքն ալ գնե այդ կատակները հիմա, այդպես լավ որ մներ, բայց նախ և առաջ առաջին կեսը այդ թանգարանի մասը, որ զարհուրանք է, և լավ կարուցված է, խորին հարկանք Բեզիկյաններուն, խորին հարկանք, որ այդ, ես ամջապես միասին կապեցանք հեռախոսով, ես իրեն վաղուց գիտեի, խոր հարկանք ունեմ, բայց երկար ժամանակ մեր միջև ընտմիջումը եղած էր, այսիկա այդ ընտմիջումը վերացավ այս պահին, հուսամ պիտի ավելի շարունակվի նորեն հիմա ալևս։
Ես ունի մարդումում, ուրի պապազյան եմի են, Վանացան ռաջոգայան են, շնորակալ ենք այս ահիթին համար, ուզեմ ձեզի հարցնել Հայաստան սպյուրկ գաբի մասին, մենք գիտենք, որ այդ գաբի մեջ մշակույթը իր հիմնական թերագադարություն ունի. Հարցումս երկու բաժնով, որ նախ ինչպես կգնահատեք այդ մշակույթի կարևորությունը սպյուրկ Հայաստան գաբի մեջ, նաև եթե բավարար կնկատեք այսօրվա դարված աշխատանքը և թափված ճիքերը. Ես գիշեմ, երբ որ առաջին անգամ Երևան գիտեի, որ եկավ Թաթուլ Ալթունյանը Բեյրութ, և վերադարձավ, քանի որ ես շատ մտերիմ էի իրեն, և մինչև հիմա ինձ իր հիշատակը շատ վառ է, հստակ տպավորությունն էի այդ խայտավարության վերաբերյալ. Ես լսել եմ անցամբ երկուստեք զրույցի միջոցով Արամ Խաչատրյանի պատմությունները Սպյուրքի իր ճամփորդությունների մասին, գիտեք, այդ դխուր պատմությունը եղավ, երբ որ իրեն համարեցին, որ ինքը ասաց ես հայ չեմ և այլն, ասենք պանմը եղավ, և անգետո ինքը ոտված կրեց, ինչ նախանձախնդիր էր, որ ես հայ եմ, ինչպես բորած աշխարհով մեկ, այդ արդիվ ես իրեն առանցին Երևանի մեջ, Մոսկվայի մեջ իրեն չեմ հանդիպած. Այդ օրինակները գային անցյալին, դրանք շատ իրենց էությամբ գուսական հարաբերությունների շրջաններ, գուսական, երգիր և երգիր կարոտած մարդկանց հարաբերություն, գուսական, մաս մաքուր, երազային, և այդ իկը կամաց պետք է իրականության կետին իչնա, այդ ընթացքի մեջ ենք մենք հիմա, լավ է, որ այդպես է, մենք երգիր ունինք և երգիրը պաց է բոլորիս համար, աշխարի բոլոր հայերը համար երգիրը պաց է, մանամանդ հիմա ներգայիս իշխանությունը, որ եկավ նաև, որ շատ պահանչ ունի ներհոսկի դեպի երգիր եկով մարդոց գործարարների և այլն։ Սա արդեն մի տեսակ քաղաքականություն է դարձել այսօր։ Ես, որ 47-ին եկա Հայաստան, շատ լավ գիտեմ, թե ինչ է, ինչ սել է, երբ որ գուկաս և պետք է ինտեգրվիս, ինչպես կսենք ինտեգրվիս, համակվիլ ստերևոթին, այո, ներս, հավասարաչապ, որև է տարպերություն չլա, կո և այստեղ ապրողի միջև, ադիկա աշխարի ամեն դեղ մեծակույն խնդիր է, շատ պարտ նրպություններից հյուսված մարդկային հարաբերությունների, սովորույթներ, լեզվական տարբերություններ և այլն և այլն, հոգեպանություն, այս խնդիրը միշտ պետք է նկատունենալ, ես ամենան թեպս, քանի որ ոչ թե գարտացած նյութերից էի այս մասին դեղյակ, այլ իմ կենսափորձով ապրած եմ, դրա համար ամեն մեկի, որ եկավ դուրսեն Հայաստան, ես իրեն նկատմամբ ծայրեղ ուշադրի, միշտ կովնեի, գերտայի, կզգային իրենք, օրինակի համար եկավ Արամ Խաչատուրյանի եղբոր տղան, լևոն Խաչատուրյան, Արամ Խաչատուրյանի մեծ եղբայրն էր, դիրիժոր, Մոսկվան ծկեց, իր նվագախումբը ծկեց, կինոմատոգրաֆիստների նվագախումբները, եկավ Երևան նվագախումբ հավաքելու և այլն, դունչ ուներ, հյուրանոցում ապրեց, ամուսնացավ Թուխիկյանի աղջիկան հետ, Նարինեին, ես անվերջ իր կողքին եղա, ամեն եկող իր կողքին ես բարդ կամարեցի լինել կողքին, անցնապես, որդև գիտեմ ինչ է նշնակում կալ, մշագութային գաբեր, հիմա նոր սենութ մկա, որ ինձ մեջ շատ երդասարդ են,
40 տարեկան իմ գեսս կորձի են դղակը, Սիրիայի են եկած դղակ, լեցուն, ենքան ուրախ են, որ իրենք երբեք չեն զգում իրենց եկած լալը, այդ ինձ հիացն որդև շատ են արդեն, հատուգենտ չեն։ Ինչ շատ է ուրախացում իրենց վարկակիցը։ Դանը իրենց դունի մեջ զգալու, գերտանք ու կան առակ-առակ հարց մգլու ձեն դարենք ու կան քործ մգը պանան, այսպես վերջերս շատ կեղեցիկ թաղամասի մեջ բզդիկ չաշարան մմը դա, բերութ, զարմացա, ներս մը դա, խանութի դերը շատ ուրախացավ, Եվ ուզեց, որ նորեն երտամը, սիգերտան բերուտ կուկամ, նորեն գմտնամ։ Բարոն Մանսուրյան, լորիկ, ձադուրյան, ոտիվի այրեն ռադվութ են են, բիտ ուզեմ խոսին կիչ մծերը ստեղծակորզագան գործնեության մասին, աշխատանքի մասին, ձեր ներգայացան են օգտվելով, իմանանք ձեր վերջին ստեղծագործական աշխատանքներ վերջին բառեր զգուշ գործածեք։ Չէ, ճիշտ եք։ Ցարտ ամբողջացած շատ առ այսօր, այո, ցարտ, այո։ Ընթացքի մեջ եղով, շատ ճիշտ եք, պետք է դերևս ես ավելի ուշադիր օգտագործեմ։ Չէ, կադագե, ես կադագե, միշտ կնեմ ասիկա։ Քանի մի երեսիներու մասին ուզեմ խոսիլ, թե հոգևոր երաժշտության մասին, արդյոք անդիլյաս թեր այս այցելութենեն վեհապար հերաբետն է դարդյոք հաղորդակցեցակ, զրուցեցիք, խոսեցակ, այլ կորձիմու մասին, ձրակիր գագամ ոչ, հոգևոր երաժշտունի Գիտեմ նաև, որ վերջերս Փարաջանովի նրանքույնը ֆիլմ են թուրս մնացած կադրերու մեկ ֆիլմի նաև երաժշտությունը ձեզի վստահվեցավ, հետաքրքրական էր իմանալ, երբ ֆիլմի ամբողջ առաջին դարբերագին, մայր դարբերագին ֆիլմի երաժշտությունը դուք կօրինացեք, այսքան դարի հետ կանգամ եւս ձեզի, ինչ էր դարբերությունները եւ ասես, քանի մի հարցում շատ է, բայց դու ասեմ, որ քիչ-քիչ պատասխանեք։ Ես ճիշտ որ ասեմ, վերլուծական մտածողությունը և այդ հիմքի վրա տնտեսություն կառուցելը կարևոր բան է, ինձ համար, շատ կարևոր է, լինել սեփական տնտեսության ճիշտ ղեկավարը, որ գործից հետո ինչ գրել, ինչը մերժել այս պահին և ինչը առաջնային համարել, շատ կարևոր է, ես դրան ամբողջ կյանք եմ հետևել, դեռ ուսումնարանում սովորելու տարիներից։ Եվ տնտեսություն կայացնել, այո, հետևաբար միտք շարժել տնտեսություն կայացման ուղղությամբ, օրինակի համար ես հիմա տեսնում եմ, որ մենք կոմպոզիտորական արվեստ գոյացավ մեզանում, անշուշտ ինչև Կոմիտասը գար, և Չուխաջան, և Կարամուրզա, և Եկմալյան, ուրիշ անուններ և ասկան, Շոպենի աշագերդներ են մեկը Էլմաս անունով, նոթաներ կգրեին, երաշուն կգրեին, բայց ամբողջությամբ Կոմիտասը եկավ, մենք դեսանք, որ այս ենք, իտե պատնեմ ձեզ մի հետաքրքիր թրվակ, Կոմիտասի հետ այս նյութի հետ կապված, ես շատ մոտ էի Միհրան Թումաջանի հետ, Միհրան Թումաջանը Կոմիտասի ինք աշակերդները մեկն էր, 69 թվին Երևանում էր ինքը, հյուրանոցում էր ապրում, ես այն ժամանակ ոգևորված Կոմիտասի մասին էի գրում, խոսում, ասում ամեն տեղ շատ, Վերջապես Կոմիտաս, 100 տարին է, ինձ նկատեց և մենք մտերմացանք մի տեսակ, մի օր հանդիպեցինք փողոցում, իր հյուրանոցի մոտ էր, սա վեգուր, ուր գերտանք չեմ գիտեր, ներս տարավ հյուրանոց, չեմ գիտեր ինչ ու գերտանք, սեզյակը մտանք, և նստեցի, ինքը սկսեց պատմել, որ
երիտասարդության տարիներին բոլիս ասկային զարթոնք եղավ եւ այդ տարիներուն քրական կյանք աշխուժացավ, այդ տարիներուն թատրոն աշխուժացավ, գեղանկարչություն եւ այլ եւ այլ, բայց չենք գիտեր ինչ ենք մենք երաշան մեջ, կատարելապես շփոթ էր այս բնագավառում եւ երբ որ եկավ Կոմիտասը եւ իր խմբերքերը եղան համերգներով, հասկացանք, որ այս ենք մենք, մենք ահավասիկ։ Երբ որ Կոմիտաս, բայց Կոմիտասը մեկ գործ ունի ծավալուն հիմնավոր, հիմնական գործ, մնացածը մանրանվակներ են, կամ կրնաս մանրանվակները մեկ խումբի մեջ լսել հարսանեկան երգ, բայց այսու տարբեր երգեր են, բայց մեկ ամբողջություն մեծագտավ միակ գործը իրեն բադարակն է, ինքը հոգևորական է, եկեղեցուց գոյացած, այսինքն թե հեղինակ, որ աշխարհական երաշխում գիտե շրջեց գյուղի գյուղ, բայց նաև ամբողջ էությամբ գիտե եկեղեցին հայոց, իսկ հայոց եկեղեցի իմանալը ես այսօր գիտեմ արդեն իբրև հեղինակ, հսկայական աշխարհ է, հսկայական, որտեղ դեսական միտք է զարգացած, նոթագրությունից սկսած, արտասանական արվեստից սկսած, տաղաչապության հարցեր, աստվածաբանական հարցեր, այնքան լեցուն եւ սրանք բոլորը համագարկված, աշխատված, աղկված հազարամյակներով, հազարամյակ եւ ավելիով, երբ որ այսքան հարստություն ունես եւ այս ամբողջ հարստությունը գալիս է հաստ մինչեւ Կոմիտաս մեկ գործի մեջ, պատարակի մեջ եւ գալիս է սովետական իրականություն, այս պատարակը չի պիտի հնչի համերգասրահին ներս, եկեղեցի միայն տուն համերգին չի լինես, բարուր սևակը կբորար, կգանչեր, հոտվածը կգիշեմ, ինչպես կլավ, որ բախ երգենք, ուրեմն լատիներենով կարելի է, հայերենով չի կարելի, կամ ինչ չի պիտի հնչի, քրեր 60-ականներուն, բայց այդպես էլ մնաց այնտեղ այդ հոգևոր երաշխունը, եկավ աշխարհիկ երաշխունը ու եկան դղակ շատ լավ գրթության դեր, Մոսկվան բարավոր գրթություն տվավ Արամ Խաչատրյանով, հետո եկան մյուս հեղինակներ, Բաբաջանյանը, Միրզոյան, Սարյան, Հարությունյան, երաշխունը քաղաքական արվեստ է, սովետ միության համար, նվակելը քաղաքական արվեստ չէ, իբրև ցուցակահարտում գրնաս այդտեղ Լոնդոն եւ մրցել եւ մրցանակի շահել բերել, բայց կոմպոզիտորը իբրև Լոնդոն չի պիտի երդաս, այնտեղ քաղաքական տարբերություն կա, այնտեղ քեզ չի պիտի դադեն, քնահատեն, մենք պիտի քնահատենք, որ դու տուն քաղաքարի մարդ ես, սովետ ես, ահա ասիկ այս սովետը եւ իր քաղաքարախոսությունը հոգեոր երաշխիքը մեկ կողմ դրավ, քանի տարի անկախության այսքան տարիները այնտեղ կանգնած է այդ 20-րդ տարու սկզբին բադարակը եւ սպասում է իր շարունակությանը, այս տեսակ խնդիր կա, շատ լուրջ հեղինակներից ոմանք հնագույն այդ մեղեդիները, օրինակի համար այդ նույն դաղերը կամ շարականներ եւ այլն, որ հայտնի են, որ նաև Կոմիտասի արածն է, դրանք բոլոր նյութերը գոյություն ունեցել են, ես չէ որ Կոմիտասը որևէ բան հնարել է, ինքը դրա կոմպոզիտորական մարմինն է ստեղծել, բայց մեղեդիները գային, իսկ չենք կարող փորձել մեղեդին նույնպես ստեղծել, իսկ չենք կարող եւ մեղեդին ստեղծել, եւ երգչախումբը, եւ հսկայական սիմֆոնիկ մակախումբ, քանի տարի է սիմֆոնիկ մակախումբ կա, չենք կարող արդյոք ամբողջացնել այս հոց հնչողության մեջ պայմանով, որ համերգասրահը այդ գործը կատարելիս ինչ-որ չափով եկեղեցի դառնա, հոգևոր կենտրոն դառնա,
հոգևոր երաշան տարածք դառնա, ներշնչել լսարանը այդ ոգով, հսկայական միջոցներ ունես, սրանք նոր հոգսեր են իմ պատկերացմամբ, չգիտեմ պիտի կարողանանք աշխատել այստեղ թե չէ, բայց կարծում եմ, որ սա է լինելու մեկ կողմից, մյուս կողմից, գիտեք, գլոբալիզացիան ինչպես ասինք համաշխարհանացում համաշխարհանացումը այս ընդհանուր հսկայական շարժումը որ գոյություն ունի եւ սրանից խուսափելը անհնար է ուրեմն այստեղ նույնպես պիտի աշխատի իսկ ինչպես պիտի կարողանանք այս մասնակցից լինել բայց նաեւ չմոռանանք որտեղից ենք գալիս ինչ ունենք բերելու այս համայնա համաշխարհանացումին դեր ունինք հսկայական նյութեր, որ կարողանանք մեր դեմքով ներկայանալ, ընդունելով այդ ամբողջ նորույթները, որ ժամանակից հիշում եմ, ունի։ Հետաքրքիր բաներ շատ կան այստեղ մտածելու, գայացնելու շատ-շատ բաներ կան։ Ավասիկ Փարաջանովի մասին, Փարաջանովը 69 թվին եղավ իմ կյանքում, բացառիկ մի բան էր, երբ ֆիլմը ցույց տվեց ինձ, անմիջապես գիտեի ինչ պիտի անեմ, շատ զարմանալի էր, 30 տարեկան, վստահ, ինքնավստահ, ինքը իր ֆիլմի մեջ մի խաղ բերեց, խաղի մի տեսակ, Homo ludens անհատականություն եղավ ինքը կինոյում արվեստում, Homo ludens տեսակ է Պիկասոն, երբ որ Բոջերգը փոխեր, Իգոր Ստրավինսկին, երբ որ Բոջերգը փոխեր, խաղացող մեկներ, մարդեր։ Այդպես Փարաջանովն էր Homo ludens, խաղացող մարդ, եւ անմիջապես իր խաղը ես երաշխիքի հասկացա ինչ պիտի դեմ։ Եվ այդ խաղը խաղացա, իրեն վերած խաղը ցայներու հետ։ Հիմա այդ ինքը նկարահանած ահագին նյութեր, որոնցից մեծ մասը արխիվային են, իրեն նվիրված օտարերկրացիներ կան, Անգլիա, Լեհաստան, չեմ գիտեր որտեղից են, լավ դղակ են, շատ կսիրեն Փարաջանով, շատ կսիրեն նրանքույն, առաջարկեցին մասնակցեմ, սի գիտեք, պետք է խնդրեմ, որ ինձի մեկը դա նշանակեք, հետս եվս մեկ ֆիլմի երաժիշտ ֆիլմի մասնակետ, մեկը, որ ես եւ ինքը միասին աշխատենք, պետք է ղաց ժամանակ ես իրեն ասեմ ինչ լա, եւ որտեւ վստահ չեմ, որ կարող եմ այդ ամբողջ, գիտեք ինչ է, այս ֆիլմի երաշունը յուրահատուկ երաշուն է, ֆրանսացիները տարասկզբին պատերազմից հետո, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծեցին մի երաժշտական ուղղություն, որ կոչվում է կոնկրետ երաժշտություն, մուզիկ կոնկրետ։ Սա արեց Պիեր Շեֆերը, իր աշակերտին Պիեր Անրիի հետ։ Ես այդ երաժշտական ուղղությանը տեսական գիտեի, ծանոթ էի և գիտեի օրինակներ, թե ինչպես է լինում արդյունքը, գործի։ Սա ինձ օգտակար եղավ, երբ որ այս նրանքույնի ֆիլմի երաժշտը։ Իսկ այստեղ նյութը ոչ թե նոտագրությունն են և կամ գիրտ հղկված գործիքներու նվակն է, այլ աղմուկներ, ամեն տեղ են հավաքված, ամեն տեղ են, այդ թվում նաև մարդկային խոսք, բնության ցայներ, շատ, սրա ամպլիտուդը շատ մեծ է, բնական ցայների, և երբ որ դու դրանք բերում ես, խաղի մեջ ես տնում, ֆորմի մեջ, եւ մանավանդ կադրի պատկերի բովանդակության հետ առնչվող է դառնում ինքը, նպաստելով սիմվոլ է դառնում ցայնը, այդ ժամանակ շատակիր աշխատանք ես, շատ հետաքրքիր, օրինակի համար Աննան այսպես թագուհին այսպես կնե, և այդ գուրծ այսպես դարաբանք, սիրո դարաբանք, ինչ ցայն կլսի, արգանդին ցայն է, երեխաներուն շատ տարօրինակ երեխաներու տարօրինակ ցայն է գտնես, գերթա,
ներսը ցայներ, երեխա մանուկներու ցայներ, գինե։ Ուրիշ մի քիչ հետո Փարաջանովը, բանը, Սայատնովան իր գործիքը ասպես, եւ այլ ասեք, բաներ կգախես ցայներ վրան, այդ շեի վրա, այս տեսակ աշխատանքներ էրի։ Հիմա առաջարկում են, որ մյուսների համար ալենեմ, կնեմ, տեսնեմ։ Լավ, քանի ես սկսակ ֆիլմերու մասին խոսիլ, այսօրվան հայկական ֆիլմարվեստը, եւ գիտենք, որ դուք շատ մեծ ավանդ ունիք հատկապես հայկական ֆիլմարվեստի մարզի մեջ, քեղարվեստական բաժնին մեջ, ուրեմն ֆիլմարվեստը եւ անոր զուգահեռ քեղարվեստական բաժինը որքանով գարտարացնեինք զինք, եւ արդյոք նշեցիք քիչ առաջ Արթուր Ավանեսովին անունը, որ աբակագը խոստանա եւ իսկապես լավադեսեք այս առումով, թե միայն հադուգենտ անձեր կան, որ պիտի գրնան շարունակել հայ երաժշտության ավանդը, հատկապես ֆիլմարվեստի բաժինին ալ ընտրադառնանք, որ իսկապես բարարդ մարզ է մեր երաժշտահաններուն ավելի լայն մասա ունենալու իմաստով, այսինքն սրա, որքանով լավադեսեք։ Ուրեմն ասեմ ցեզ, որ ես կինո մտա երբ ուսանող էի, 4-րդ կուրսի ուսանող կասատրիա, 64 թիվ, եւ իմ աշխատանքը կինոյում տևեց մինչեւ 84 թիվ, 20 տարի աշխատեցի, շատ ինտենսիվ, շատ բերուն, 100-ին ավելի ֆիլմեր արած եմ, փոքր փաստագրական ֆիլմ, գեղարվեստական ֆիլմ, հերոստատեսային ֆիլմ, ինձ ուզեցին բոլորը, 84-ից դադարել եմ, մեկ ֆիլմ եղավ 84-ից հետո մադենատարանին նվիրված ֆիլմերով շարք, Հովիկ Հախվերդյանը արեց, մի ֆիլմ արեցի Լոս Անջելոսում, իմ ընտանիքի հարազատներից մեկն էր, որ ֆիլմ ռեժիսոր էր, օգնեցի իրեն, մտանք Հոլիվուդ, արտակարգ հետաքրքիր բնակավար էր, Հոլիվուդի հետ աշխատակիցների հետ, ցայնի վարպետների հետ, այն աշխատանքը տոն էր, իրենց համար տոն էր, ինձ համար, բայց այդտեղ վերջացրի ես, այդ 84 թիվն էր, մինչև այսօր չեմ աշխատել։ Երբ աշխատում էի ֆիլմերի հետ այն տարիներին, այդ 20 տարիներին, ես անում էի պահանջվածը ֆիլմերի, բայց միշտ մտածում էի, որ լավագույն ֆիլմերը նրանք են, որ չեն ուզում երաժշտում։ Ֆիլմը եթե այնքան, ախր, մի տեսակ, բայց սա մեզ հերոգ դանի թեմայից, ավել լավ է չխոսինք, որնակի շատ կսիրեմ, հիմա շատ ուշադիրեմ Բերգմանի ֆիլմերում, շատ կսիրեմ։ Հիմա հայկական ֆիլմարվեստի մարզը արդյոք ունի այդ ներուժը, որ բարձրանա համաշխարհային թեմ։ Ես չեմ հավատար այսօրվա ուժերու այդ կարգի բամը ստեղծելու կարողությանը, նախ որովհետև այդ փողը չունին։ Շատ թանկ արժե ֆիլմ նկարելը, իսկապես սուխաճյուկ է, բարձր, միլիոններ են ծախսում։ Ինչի մասին է խոսքը, այսօր միլիոն ֆիլմին դաս անգարելի է։ Սպիտակը եւ հրաշարժը։ Ես պետք է անգերս լինեմ եւ ասեմ, որ բացարձակ չեմ մասնակցում։ Երրորդ ֆիլմը նայեցի վերջերս, չգիտեմ ասեմ ով է հեղինակը, ահ, ասեմ, այսինչ հավակնոտ, սուտ, այլևս չգիտի խափվիմ եւ չգիտի կամ ֆիլմ նայելու։ Անգերաչ եւս երկու հատ տեսացի, խեղճության կատարյալ վիճակ, խեղճություն։ Ես առասարակ ըստեյության խորքիս մեջ դժվար մարդ եմ, ինձ հետ գրիվ ունեցող մեկն եմ, ինքս ինձ հետ, լուրջ գրիվ, այո,
իսկ այդ ֆիլմերը երրորդն էր արդեն շարքի վերջին տարիներից, այլևս չի պիտի մտնամ ներսը, չեղավ ֆիլմ, չի լինում, չեմ հավատում, ինչ վերաբերում է հերոստատեսային ֆիլմերին, նույն բանն է, ֆիլմը դարձել է մի տեսակ, բայց սա պետք է ասեմ ձեզ, որ ես ուշադիր եմ ֆիլմի հետ կապված նյութերին, վերլուծականներին, այնտեղ խոսվում է մի ամերիկացի տիկնոջ վերլուծականը, որ սրանից մի երկու տասնամյակ առաջ էր արել, անգանունը չեմ հիշում, և իր անգումն էր տեսնում կինո արվեստի առասարակ, այս տիկինը, ըստ երևույթին կա այդպիսի բան, որովհետև երբ որ ֆիլմը հանձնվեց պատանիներին, որ նրանց արվեստն է, իրենց պետք է գրավել, լրջության բագազ, այս այդ դեմոնական ուժերի, չգիտնամ, այս մարդ վախեցնել և այլ մանձը, մի տեսակ, ստերևություն կա ընդհանուր այդ տեսակ մի բան, թե եվ լավ ֆիլմ էր, երբեմն ես նայում եմ, այո, իհարկե, այնպես չէ, որ առասարակ, ես հիմա գիշերներն եմ ֆիլմ նայում, իմ հաճույքի համար միայն, իմ մենագությունից դուրս գալու, մարդկանց հետ շփվելու, իսկ մարդիկ, գիտեք, վիրտուալ իրականություն է կինոն ի վերջո, կմտնաս կիչմը, իրենց հետ կապրիս, հետո գելես առավոտ, ասես ինչ լավ բան եղավ գիշերը։ Այո, մայստրո, աստակ օրատերտեն Նորա Պարսեղյանն է, նախշնորհավոր ծերություն, Նորա, այո, նախշնորհավոր ծերությունամյակը, շնորհավոր մեզի, որ ձեզի պես մեծ թեմք ունենք մեր հայության մեջ. Հիմա դուք նախորդող օրերուն եղաք Լիբանանահայ քաղաքի տարբեր շերտերուն հետ, տեսակ ինչպես լիբանանահայությունը ցեղասպանության ավելի քան 100 տարի հետ, դագավին կշարունակ է հայ մնալ, կբահբանե իր լեզուն, մշակույթը, և Հայաստանեն հերու Գաբրի Հայաստանով. Ձեր խոսքը, ձեր սրդի խոսքը, վստահ պիտի ուզեի յուրաքանչյուր լիբանանահայ, ձեր մաղթանքը ինչ է լիբանանահայության, որ այսպես շարունակեց, գոյատևեց, գերդեց, բահբանեց, Մանսուրյան իր սրդի մեջ տրավ և լսեց, ձեր խոսքը։ Գիտեք ինչ է, ես իսկապես լիբանանահայության նկատմամբ մի ուրիշ զգացում ունեմ, ոչ միայն նրա պատճառով, որ այստեղ ծնված եմ և գիտեմ լավ, այլ այս հայեցյության հսկայական ներուժը, որ կյանք է առնում, նախ եկեղեցին ահավասիք, հետո սի դպրոցները, հիմա Ֆրանսիայում էլ մի դպրոց կա, ասում են, որ հայկական է կոչվում, բայց հայերեն լեզուն է միայն հայերեն տաս, մնացած ամբողջ ֆրանսերենովը, նույն բանը Ամերիկայի մեջ է, հայերեն լեզու և հայոց պատմություն, բայց մնացած անգլերեն է ամբողջը, այսինքն և երեխաները միջացքում ընդմիջմանը հայերեն չան խոսում, այս բանը ինչ որ գա լեզվի հանդեպ մեծագույն ուժն է, որ իր մեջ պարունակում է, կբարունակե լիբանանահայությունը, որի առջև ես սրդի թողով գաղոթեմ, որ դևագանը լա սպանը, որովհետև գիտեք, գաղտնիք չէ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն գսի արևմտահայությունը անհետացող լեզուների շարքին է այսօր, և այդ դիմադրողը այս քաղաքի կամ այս երկրի հայ համայնքն է, առաջին մեծագույն դիմադրողը, և երբ թող երկար կյանք ունենա համայնքը, նույնիսկ եթե ամբողջությամբ ընդունե Հայաստան հայրենիքի ներկայություն և այլ, բայց պայմանով, որ իր մեջ կարող բահայ է արևմտահայերենը, ես ուրախ եմ, որ Երևանի մեջ էլ կլսեմ արևմտահայերեն, ռադիոգայանը ժամեր ունի, ես ամիջապես վանը բացի այստեղ առաջի օրը լսեցի լուրերը, շատ կսիրեմ, երբ որ անուշ ցայնով հայու հիմը արևմտահայերեն խոսի, շատ կսիրեմ, այո, և թողլա այդ կեղեցկությունը մեր մեջ, այդ լեզվի
այդ դիգինը հայերեն խոսող թող միշտ լա։ Ես սարսափիմ, երբ որ կտեսնեմ մեկը, երբ որ հայ է, բայց օտար լեզվով խոսի, կդխրիմ, կվախնամ, կմեղկանամ իրեն, բայց առաջ կթադեի, կթադեի, հիմա չեմ թադեր, որովհետև օրինակի համար Ռուսաստանեն եկած է երեխան մոր հետ դադիկին այցելելու, մայրը բզդիկին հետ փողոցով կքալեն, երեխան հայերեն չի գիտեր, Մոսկվա կամ որևէ տեղ ուրիշ հայերեն չեն խոսի, ասենք ռուսերեն կխոսի, երեխան Երևանի մեջ էլ ռուսերեն պիտի խոսի։ Ինչևէ, այս ամենակարևորը որ գա լեզվի գոյությունը և լեզվի պայքարը ոգին, ես մենք կանք, այդպես է, երկիրը երկու թևերի վրա սկսելանա, հող և լեզու, թուք ունիք այդ լեզվում պահելու ուժը լավակույն ձևով, որևէ դեղ այս ուժը չգա, գեցեք։ Անի Եփրեմյան, Արարատ, նախ ես առաջին հերթին ուզեմ շնորհակալություն հայտնել Մեծիդան ընկիլի գյուղատնտեսության, որ այս առիթը ընձայեց մեզի, և մենք այսօր անգամ ևս կվայելենք ձեր ներկայությունը, բարոն Մանսուրյան։ Ուրեմն իմ հարցումս հետևյալն է, ես պիտի անդրադառնամ Հայաստանի հայրենիքի օրհներգի մասին։ Ինչ որ գիտեմ, դարիներ առաջ նման խնդիրը ևս բարձրացուցած էին, և ձեզ մեջ խնդրված էր, որ դուք ստեղծագործեք երաժշտությունը, և եթե չեմ սխալիր, արդեն դուք պամը պատրաստած էիք երաժշտությունը։ Այս կապակցությամբ, որպես մասնակետ, ինչ է ձեր կարծիքը օրհներգի փոփոխության մասին։ Չեմ գիտեր, որտեղ ենք ու կա այդ պահանջը, եթե վերլուծեի և մտածեի որոշ պատճառները հասկանայի, թերևս դեղյակ լայի, թե ինչու գլայի, քանի անգամ եղավ, ամեն անգամ, որ եղած է այս հարցը քննարկված, ես կսեմ, եղբայր, զինվորներ կան այնտեղ, հարավոտ արտանում են այս մեղեդիով, այս բարերով, և Երեգոյան անգողին են մտնում, լինում է սրանց մեջ զոհվողներ, այս մեղեդիով առավոտ արտանողները գնում են զոհվելու, և քանի այդ տեսակ առավոտներ են եղել շատ էի կյանքում, ո՞նց ենք հիմա փոխում, ի՞նչն ենք փոխում, գմտածեմ, ես շատ հակված չեմ այս մեղեդիին, որ պետական եղավ այսօր, բայց եղավ, եթե այսպես նորոգվելով, սա նորոգում չի իմ պատկերացմամբ, ես ներկայացրի առաջին անգամ, երբ եղավ, ասեմ ձեզ, որ այն ժամանակ Հայոց Պետականության կայացման ամենալարված ժամանակը հատվածն էր, երբ ժամ առաջ պետք էր կնիքի համար համե այո այդ ռոշմը պետք էր, այո ճիշտ, այդ պետք էր ամչապես տրոշակ հարաբերություն ունենալու երկրի մեջ, ուր է այդիկը, ժամ առ ժամ այդ տարիներին առասարակ մեր հարաբերությունները աշխարհի հետ մշտապես ցետնոտային էին, ամվերջ, մի հարցը չեկաց, մյուսի մեջ էինք մտնում, որտև կյանքը այդպիսին էր, չկային այդ միջոցները ներկայանալու, կապվելու, պատասխանելու և այլն ևալու, որոշումներ կայացնելու, եղավ Փարքասը, այն ժամանակ եղավ առաջին մրցույթը, ես մասնակցեցի այդ մրցույթին, քանի որ շատ հավատում եմ երաժշտություն և ֆանասացության հարաբերությանը, հավատամ, որ նախ կլա ֆանասացություն, հետո կլա երաժշտություն, որովհետև ֆանասացությունը ունի շեշտադրական կայուն մարմին, և երաժշտությունը պիտի կա այդ մարմնին ենթարկվելու և նրան օծ հանելու, այո, նախ և առաջ, և մտածեցի, որ լավ, մենք ունինք արդեն այդ հիմնի ֆանասացական տեքստը, և դա Չարենցի ես իմանում Հայաստանին է, այս է, վստահորեն ես, և այդ քրեցի ես այդ երաժշտությունը, ներկայացրի, այս մասին այսքանը,
Հետո ընտրվեց սա, այն ինչ որ հիմա այսօր ունենք. Ես նույնիսկ բարեկամներ, իրավունք չունեմ քննարկելու իրեն ինչպես ըլլալա հիմա, ուշ է, լավ է, լավ, այսի քեղագիտություն չէ, այսի քեղեցիկի մասին զրույց չէ, այսի գրագու փոցեն ելած մեղեդի մնե, որ այդպես եղավ, չլար ուրիշ ցակ թողլար, այո, ուզածդ պետական հիմնը այդպես կկոյանա, պատմական դեպքերի անկախանալու կամ կայացման մի շրջանի փոցերից է գոյանում այդ մեղեդին, և այստեղ փնտրել քեղագիտություն, քեղեցիկի մասին կողմնորոշումներ կամ այլևայլ այս կարգի հարցեր անիմաստ բան է։ Հիմա այսօր քանի երրորդ տարին է արդեն այս մեղեդին, ես չգիտեմ, գուցե երբ որ լինի Արամ Խաչատրյանի, ճիշտ է, որ Արամ Խաչատրյանի այդ հիմնը բարձր արժեք է գեղարվեստական, բարձր, և մանավանդ հիմքերում ունի մեր նակույն հոգևոր դաղը, Քրիստոս իմ մեջ հայտնվեցավ, այո, ունի իր մեջ, այո, չիմ, թող մենք բացատրելի լինի մեզ իմանանք, բայց չէ որ կգա մեկ ուրիշ եւս 30 տարի հետո կասի հիմա էլ այս մեկը, որովհետև նա էլ այն ամենի սովետական է, կամ ինչ-որ բան կարող են գտնել, պատճառ կարող են գտնել, ես այսպես կմտածեմ, կուզեի որ մնար սա, եւ մենք էլի հավատայինք, որ իհարկե հայ երաշան հիմքերի վրա չէ գոյացած այս մեղեդին, իսկ Խաչատրյան իսկապես հայ մեղեդի սկզբունքներով է, իսկ այս սկզբունք կոչվածը մեզանում այն ինչ որ Կոմիտասը հաստատեց, այնքան ամուր գայուն համագարկ ունի իր մեջ, որպեսզի լինի հայերեն, հստակ պայմաններ կան, օրինակի համար, օրինակ, մեր ցայնագայքի, ցայնաշարի, եվրոպական ցայնաշարի գայուն հնչյունները առաջինն են և վերջինը, մերը մեջ տեղում է, այնքան հսկայական տարբերություն է այս բարակային, այս մեղեդին, որ մենք ունենք հիմա, այն մեղեդի դասակն է, որի հիմնական ցայները սկզբին և վերջում են, այսինքն մերը չէ։ Նազելի Էբեյան Նալբանդյան, Ռադիո Սևանեն։ Բարոն Մանսուրյան, բոլոր արվեստագետները գուզեն, որ մեկը լա, որ իրենց ավանդը, իրենց դպրոցը կամ ուղությունը, իրենց արվեստի ձևը, դուք ձեր ճահը որուն գուզեք փոխանցել, ով կգարձեք, որ գլա ձեր հաջորդը։ Գիտեք ինչ, սենցեզի, սա նույնպես դնդեսություն վարելու լուրջ հարց է, ինչպես վարել սեփական տնտեսությունը, ես դասավանդեցի կոնսերվատորիայում, կոմպոզիցիա, նաև եղա տնօրենը կոնսերվատորիայում, 3 տարի, 3-4 տարի եղա, կոմպոզիցիայի դասավանդող իբրև չեղավ իմ հարաբերությունը իմ ուսանողների հետ, չստացվեց, ես փախա իրենցից, բայց հավատում եմ, որ իմ հարաբերությունը կալ եկողների հետ ոչ թե ամիջապես թաստալու է, այլ վարակելու կարողությամբ է, ես պետք է կարողանամ իրենց հասունացման մի կարևոր փուլի մեջ դեսնեմ, որ այս է, այս պետք է լա, այսինքն միջական թաստալով չէ, այլ իրեն մի ճշմարտություն ներշնչելով, որի միջով ես անցա, բայց ինք ավել լավ պիտի անցնի։ Իսկ կա մեկը, որ գսկակ, որ ձեր շունչով է, որ գստեղծագործ է։
Նոր երիտասարդներ կան, այո, Քիչերաջ Ահավասիկ, Արթուր Ավանեսովսի, հիմա եղան տղաներ, որոնք որ գնացին Եվրոպաներում սովորեցին, մի մասը մնաց այնտեղ, մի մասը վերադարձավ. Այս տղակը շատ մինչև վերջ այս միջոցներուն այս համագարքին տեխնիկական ցայնեի մի այս կոմպոզիցիոն լրիվ այնտեղ են, նրան են հավատում։ Այս բնագավառը շատ այսօր ավելի բարդ է, քան երբ ես երիտասարդ էի։ Ես ինձ մոտ գալիս է երիտասարդ կոմպոզիտոր Լոնդոնից, ցույց է տալիս ինձ իր գործը։ Այդ գործը, որ ինքը ցույց է տալիս ինձ, ես այդ նույն գործը լսել եմ Գերմանիայում։ Նույն մտածողությունն է, նույն ձայնամիացությունների համակարգն է։ Ես նույնը բանը լսել եմ Ամերիկայում, UCLA համալսարանի կոմպոզիցիայի ուսանողների հետ հանդիպել ժամանակ։ Նույն լսել եմ Հարավային Կորեայում Չինաստանից եկած երեխաները, երիտասարդները կոմպոզիտ։ Նույնը զարհուրելի մի process է։ Եվ սա պետք է ընդունել ստերեոտիպ, բայց նաև պետք է կարողանալ սրա մեջ այս Քիչերաջս ասած 1500 տարվա մշակութային իրականությունը, ասեմ ձեզ, որ եթե դու քո հազարամյակին ճիշտ ես մասնակցում, շատ ավելի հետաքրքիր հարաբերությունների միջավայր ես դուրս գալիս ոլորտ նորակուն երաշխի մեջ, քան երբ իրենց փորձում ես նմանվել։ Այնտեղ ավելի հետաքրքիր ես, որ դա եւ իրենց հասկանալի է, մի ուրիշ իրականություն, մի ուրիշ համագարք, ինտելեկտուալ, բայց նույնը չէ։ Մանավանդ եթե գիտես թե այն այս մարդկանց այս իրականության ամբողջ, եւ գիտես քո այդ երկուսի սինթեզման ճիշտ տեղը ունես, կոմիտաս այդ արեց ի վերջո։ Եթե նսեք, օրինակի համար, Բադարակի հենց սկիզբը, ինչպես էր, խորուրդ խորինի հարաբերությունը բազմացայնության, այնքան զորավոր է, եւ որովհետեւ նվազագույն կոմպոզիտորական տեխնիկայ է բանեցված, ճշմարիտ լինելու համար երկրորդ ցայնը բավական է, որ դուդուկի դամը լա։ Մեր երկրորդ ցայնը քեդինը, որի վրա վեր վարգլա, դուդուկի դամն է։ Եթե դուդուկը ունենք, բատմեն ձեզի մետակիր բատմություն։ Վիլյամ Սարոյանը եկավ Հայաստան, գնացին կարնի Գեղարդ, Գեղարդում դուդուկը հարը նստեց, միջանց նվակեց, իր դամքաշի հետ էր, դամքաշը գիտեք, չէ՞։ Այո։ Հետո լսեց, հետո ասեց մի բան, դու մի նվակեր, դամքաշը չէ նվակեց, դուդուկը հարը մեղը դեն նվակումը, լսեց, չէ, դունան նվակե։ Գիպորձայները գել են վեր իշնան, եթե չիկա քետին, չես գիտեր ինչքան ելավ, ուր ելավ, հիմքը պետք է։ Դուդուկ այդ, եվ որ գրսես այս խորուրդ խորինը, հեռավոր մի կապ կա այս ճշգրտված, հազարամյա ճշգրտված հարաբերության հետ, որտեղ ավելորդ կոմպոզիտորական խելացություններ, բաս ասանք եղավ, բաս անետ, ոչ ավելորդ բան է, և սա շատ ավելի հետաքրքիր է, իբրև նորակույն մտածողություն, սա է խնդիրը։ Ստերեոտիպին պիտի կան տղակը իրենց ախորժակը բավարարեն լուրջ պնդրդուկներով, որ դուրսը ստացան, և հետո կան հանգեն հասունությանը սրան։ Վերջերս ես ֆրանսացի մի խումբ նոր դպրոց, Բուլեզ և իր դպրոց, Բուլեզ անունը ձեզ ծանոթ է, չգիտեմ, մահացավ մի քանի տարի առաջ, խոսճարագույն կոմպոզիտորն էր Ֆրանսիայի, երկրորդ համաշխարհայինից հետո եկավ, մեծագույն անունն էր, Պիեր Բուլեզ։ Բուլեզը և հաջորդները, եկավ Բուլեզը, այս մեկը, այն մեկը, այն մեկը, և վերջին հեղինակը
Յանովե, ազգանուն Պետրոսյան, ֆրանսացի, հայության հետ կապ չունի իր երաշխիքի մեջ։ Բայց մի կրավչություն կար, դաղանդավոր մարդու երաշխիքներ, շատ սիրեցի իրեն։ Չի ապրել Հայաստանում, հայեց լեզու հետ ստերեոտիպ կապ չունի, ինքը ունի ֆրանսական երաշխիքության ավանդույթների հետ բանը, հիմքը շատ խառն է։ Հիմա այստեղ եք, որ գալիս են Շվեյցարիայից, ասենք, կամ Անգլիայից, տոնը դադիկ ունի, բաբիկ ունի, չէ, ի պիտի հրավիրե, չէ, դադիկին, բաբիկին Ամերիկի, ասենք, պիտի կան, չէ, պիտի ուրախանան իրենց թորնիկով, բայց մի անգամ, երկու անգամ, բայց մյուս անգամ պիտի ուզեն լսել երաշխիքը իբրև հաճույք, ոչ թե իբրև հաջողությունը իր թորնիկին, երբ որ այդ հաճույքի բահը կա, խզումը չպիտի ելնա, պիտի ելնա, ուրեմն դղան պետք է պատասխան դա իր բաբիկին, կապը պետք է կայանա։ Ես այսպես բաները կմտածեմ, իմս ինչ որ ես արեցի նորակուն երաշխան այդ տեխնիկան յուրացնելու ընթացքին, իմ ժամանակը շատ ավելի հեշտ էր, այսօրվա երիտասարդների վիճակը շատ ավելի դժվար է, ես Փառք Աստծո այս բոլորի միջով անցա հիմա, այո, խնդիր չունեմ, թող իրենք էլ իրենց անելիքը անեն, տեսնենք ինչպես դուրս կգան ես ամբողջի միջից, այսպես երեխեք ջան։ Մայստրո, շնորհակալություն մի դայտնենք ձեզի այս ձեր անգերս հասկացումներում, որ արդարադրվեցաք, առավել նաև ձեր մտածումներում, շնորհակալություն կհայտնենք նաև լիբանանահայ լրատվամիջոցներուն, որոնք այստեղ էին և իրենց հարցումներով ավելի այսպես ամփոփեցին ձեր հասկացումները այս մեկ շաբթվան, որ ապրեցանք և ապրեցիք մեզի, շնորհակալություն, շնորհակալություն նաև ձեզի։